Հիմա միասին կբացենք այս ծրարը, որպեսզի տեսնենք ինչ կա ներսում, իսկ ես այդ ընթացքում ձեզ կպատմեմ այս ծրարի պատմությունը, թե որտեղից է այն եկել։ Ուրեմն մոտ 1 տարի առաջ, եթե ոչ ավելի շատ, ես Հյուսիսային պողոտայում հանդիպեցի մի աղջկա, ով խնդրեց ինձ պարզապես բարեգործություն անել խնդիրներ ունեցող, սոցիալական խնդիրներ ունեցող երեխաների համար։ Խոսքը ՍՕՍ մանկական գյուղերի մասին էր, որտեղ ապրում են բազմաթիվ երեխաներ, ովքեր ունեն սոցիալական խնդիրներ։ Եվ մենք մեր փոքրիկ ներդրումը կարող ենք ունենալ ամեն անգամ այդ երեխաների ավելի լավ կյանքի համար։ Եվ ժամանակ առ ժամանակ ես նրանցից ստանում եմ փոքրիկ ծրարներ, որտեղ լինում են ձեռքի աշխատանքներ, նրանց մասին հիշեցնող ինչ-որ առարկաներ, եւ այս անգամ ահա այսպիսի շնորհակալագիր եմ ստացել։ Վերջին 12 ամիսների ընթացքում ձեր անմնացորդ նվիրվածության եւ աջակցության համար անչափ շնորհակալ եմ ու հորդորում եմ բոլորիդ ձեր հնարավորության չափով աջակցել այն երեխաներին, ովքեր ունեն մեր փոքրիկ աջակցության կարիքը, որովհետև յուրաքանչյուրիս փոքրիկ ներդրումը կարող է նրանց համար շատ խնդիրների լուծում լինել։ Քանի որ մեր յուրաքանչյուրի թեկուզ փոքրիկ ներդրումը կարող է նրանց համար ինչ-որ խնդրի լուծում լինել։